Ողջույն սիրելի հետևորդներ, հուսով եմ լավ եք։ Արձագանքելով ընկերներիցս մեկի խնդրանքին, այսօր կանդրադառնամ մի թեմայի, որը կարծում եմ շատ ծնողների է մտահոգում և հետաքրքիր կլինի ձեզ համար։ Այն է, ինչպես նախապատրաստել առաջնեկին, երկրորդի, ծննդի։ Նախքան բուն նախապատրաստական աշխատանքների մասին խոսելը, նախ ուզում եմ կիսվել ձեզ հետ այն մասով, թե ինչ է իրենից ներկայացնում երկրորդ երեխայի ընտանիք մուտք գործելը առաջինի համար։ Երկրորդ երեխայի ծնունդը կարևոր իրադարձություն է ընտանիքում, ինչպես ծնողների, այնպես էլ առաջին երեխայի համար, և խոշոր տեղաշարժեր է կատարում նրա կյանքում և աշխարհընկալման մեջ։ Առաջինի մոտ փոխվում է սեփական դերի մասին պատկերացումները։ Նախկինում նա գիտեր, որ կան ընտանիքում հայր, մայր, տատիկ, պապիկ, և որ ինքը միակն է, որ վայելում է բոլորի սերը, ուշադրությունը, հոգատարությունը, բոլորի հիացմունքի առարկան է, իսկ այժմ հայտնվել է մեկը, ում հետ ինքը ստիպված է կիսել իր ունեցածը։ Որքան էլ սպասված լինի երկրորդ երեխան առաջինի համար, այնուամենայնիվ առաջինը երկրորդին ընկալում է որպես այնպիսի մեկի, ով եկել է գողանալու իր բաժին սերն ու ուշադրությունը։ Երկրորդ երեխայի ծնունդը պլանավորելիս կարելի է հաշվի առնել առաջինի տարիքը։ Մեկից 3-4 տարեկանի հատվածում երեխայի համար դժվար է ընկալել ընտանիքում տեղի ունեցող փոփոխությունները և հարմարվել դրանց։ Այդ փոփոխությունները նրա համար կարող են լինել ստրեսային, կարող է առաջանալ որոշակի վախեր։ Օրինակ, նա մտածում է, որ ծնողները երկրորդին ավելի շատ են սիրում, քան իրեն։ Կարող է ունենալ ծնողի համար պակաս կարևոր լինելու զգացում, հատկապես, երբ այդ փոփոխությունները զուգակցվում են նրան մանկապարտեզ տանելու ժամանակահատվածի հետ։ Նրա համար ստրեսային կարող է լինել ծնողների սենյակից տեղափոխությունը այլ սենյակ, երկրորդ երեխային ծնվելու շատ մոտ ժամանակահատվածում։ Նա դա ուղղակիորեն կընկալի այնպես, որ իրեն հանում են, վտարում են սենյակից երկրորդի պատճառով։ Այս դեպքում կարծում եմ ավելի իրավացի կլինի տեղափոխությունը կազմակերպել փոքրինչ ավելի շուտ մեկ այլ պատճառով։ Օրինակ, դու արդեն մեծ աղջիկ կամ տղա ես, իսկ մեծերը ծնողներից առանձին են քնում։ Ավելի հասուն տարիքում երեխայի համար ավելի հեշտ է ընկալել տեղի ունեցող փոփոխությունները և հարմարվել դրանց։ Կարևոր է առաջնեկին նախապատրաստել երկրորդ երեխայի ծննդին։ Որոշակի ժամանակահատված առաջ կարելի է նստել նրա հետ, զրուցել, ասել, որ շուտով մենք փոքրիկ քույրիկ կամ ապերիկ ենք ունենալու, ով փոքր և անպաշտպան է լինելու և շատ է ունենալու մեր բոլորիս, հատկապես քո, սիրո և ուշադրության կարիքը։ Դու պետք է օգնես ինձ նրա խնամքի գործում, պետք է պաշտպանես, հոգ տանես նրա մասին, կարելի է կազմակերպել դրային խաղեր և ցույց տալ, թե ինչպես են հոգտանում փոքրիկի մասին, հա։ Դրային խաղի ընթացքում կարող է մեծ և ուժեղ է լինել առաջնեկը, իսկ փոքր և օգնության կարիք ունեցողը երկրորդը։ Կարևոր է նաև առաջնեկին նախապատրաստել մայրիկից մի քանի օրով հեռու լինելու համար, կարելի ասել, որ փոքրիկն իր հետ նվեր է բերելու, և ծննդատնից տուն վերադառնալիս մայրիկը իր հետ մի նվեր բերի նորածնի անունից ավագին։ Առաջնեկները հաճախ ակնհայտորեն բացասական վերաբերմունք են դրսևորում երկրորդ երեխայի նկատմամբ։ Ես անգամ գիտեմ դեպքեր, երբ փորձել են վնասել։ Որոշների մոտ էլ բացասական վերաբերմունքը բացահայտորեն չի դրսևորվում, այլ դրսևորվում է վարքային փոփոխությունների տեսքով։ Նրանք դառնում են լացկան, սկսում են խոսել և իրենց պահել փոքրի նման, ուզում են լինել փոքր, քնի խանգարումներ են ունենում, անկառավարելի վարք են դրսևորում։ Վերջին դեպքերում մայրիկները հաճախ այդ փոփոխությունները չեն կապում երկրորդ երեխայի ծննդի հետ, փորձում են ավելի խիստ մեթոդներով, դաստիարակչական, շտկել երեխայի վարքը, առանց հասկանալու նրանց զգացմունքներն ու ապրումները։ Դրանով իսկ ավելի են խորացնում երեխայի այդ վիճակը։
Սիրելի ծնողներ, կարծում եմ իրավացի չի լինի ավելորդ խստության ցուցաբերումը։ Հիշեք, որ դեռ մի քանի օր առաջ, կամ որոշակի ժամանակահատված առաջ, նա ձեր տան փոքրիկն էր։ Իմ կարծիքով այդ շրջանում առաջնեկները ավելի շատ են ունենում ուշադրության կարիք, հատկապես մայրիկների կողմից։ Շատ ջերմ խոսքեր շռայլեք նրանց, ասեք, որ շատ եք սիրում, որ շատ ունեք նրա օգնության կարիքը, գրկեք նրան, ասեք, որ հպարտանում եք իրենով, մամնական կոնտակտ նրանց հաղորդում է հանգստություն և ապահովություն։ Նրանց ընդգրկեք փոքրիկների խնամքի կազմակերպման և իրականացման գործում, որևէ պատասխանատու գործ հանձնարարեք։ Կարծում եմ, որ ճիշտ չի լինի առաջնեկին թույլ տալ ավելի շուտ հոգեբանորեն մեծանալ, քանզի յուրաքանչյուր երեխա պետք է անցնի մանկության բոլոր փուլերը, դրան բնորոշ խաղի և անհոգ մտքերի ուղեկցությամբ։ Շաբաթական առնվազն մեկ օր հատկացրեք առաջնեկի հետ առանձին շփումների համար։ Միասին գնացեք զբոսանքի, ուրախ ժամանակ անցկացրեք, խոսեք միայն իր մասին, կազմակերպեք նաև համատեղ զբոսանքներ և ժամանցներ։ Ծնողների գրագետ մոտեցման արդյունքում կշահեն երկու երեխաներն էլ։ Փոքրը կունենա պաշտպանվածության զգացում, իսկ մեծը կարևորության և հպարտության։ Աշխարհի բոլոր մանուկներին մաղթում եմ առողջություն և անհոգ մանկություն։